Սիվիլնետն ամփոփում է շաբաթն Արցախում։ Հուլիսի 26-ին Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը դուրս եկավ իր վրանից ու դադարեցրեց նստացույցը։ Շատերը մինչ օրս չեն հասկանում, թե երբ սկսվեց ու ավարտվեց այդ նստացույցը։ Ըստ նախագահի, մեր ջանքերի ու միջոցառումների արդյունքում Ադրբեջանի վրա միջազգային ճնշումը մեծացել է, ինչը դրսևորվել է նաև մի շարք միջազգային հայտարարություններով ու գործողություններով։ Հարությունյանը իր ուղերձում նաև նշեց, որ Լաչինի միջանցքի բացման ուղղությամբ ճնշումը պետք է մեծանա, և քաղաքական, և հումանիտար, և հնարավոր այլ գործիքակազմերի կիրառմամբ։ Նստացույցից առաջ Հարությունյանը ասաց, եթե Արցախի ժողովրդի վիճակը չվերադառնա քիչ թե շատ բնականոն, ապա դրանից հետո կդիմեն ավելի կոշտ գործողությունների, թե ինչպիսի չմանրամասնեց։ Խոսակցությունները, որ Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը շուտով հրաժարվելու է իր պաշտոնից, հաստատվեցին։ Հուլիսի 28-ին նա հայտնեց, որ անձնական որոշմամբ քաղաքական պատասխանատվություն է վերցնում՝ հեռանալու ազգային ժողովի նախագահի պաշտոնից։ Նախորդին արտահերտ նստաշրջանին խորհրդարանը փոխեց ազգային ժողովի կանոնակարգ օրենքը։ Եթե նախկինում ազգային ժողովի նախագահի պաշտոնը թափուր մնալուց հետո տեկնածուն առաջադրվում էր 10-օրյա ժամկետում, ապա հիմա 2-օրյա ժամկետում։ Խոսակցություններ կան, որ ազգային ժողովի նախագահ թեկնածուն լինելու է դաշնակցություն խմբակցությունից Դավիթ Իշխանյանը։ Թովմասյանի հայտարարության նախորդին ազգային ժողովը ընդունեց բազմաթիվ օրենսդրական նախաձեռնություններ, լրացվեց քրեական օրենսգիրքը։ Այսուհետ մարդու պատիվը, արժանապատվությունը և գործարար համբավը արատավորելը կդիտվի որպես քրեորեն պատժելի արարք, ինչպես նաև դրանց դեպքում կարող են կիրառվել նաև ազատազրկման տեսքով պատժատեսակներ։ Արցախի օրենսդիր մարմինն այս շաբաթ դիմեց նաև ՄԱԿ-ի անդամ պետություններին և կոչ արեց ճանաչել Արցախի անկախությունը։ Խորապես համոզված ենք, որ վերահաս ողբերգությունը կանխելու միակ միջոցը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության ճանաչումն է, ճանաչում հանուն փրկության սկզբունքի հիման վրա, ասվում է ուղերձում։ Հուլիսի 25-ին Արցախի մասին բազմաթիվ հարցերի պատասխանեց Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ասուլիսի ընթացքում նա ասաց, որ Արցախի իշխանությունները Լաչինի միջանցքի երթուղին Ադրբեջանին են հանձնել առանց Հայաստանի հետ համաձայնեցնելու։ Այդպես է դա, թե ոչ, դժվար է ասել։ Բայց հունիսի 29-ին օրենսդիր կառավարություն հարցու պատասխանի ժամանակ ընդդիմադիր գործիչ Դավիթ Գալստյանի ելույթից հետո բարկացած Արայիկ Հարությունյանն ասաց. «Ստիպված էինք հանձնել Լաչինի միջանցքի այդ երթուղին և այնտեղ գտնվող 3 բնակավայրերը, որպեսզի ահռելի ռուսներ չտան և որպեսզի չբնաջնջվի Ղարաբաղը, և այդ ամենը տեղի է ունեցել ռուսական կողմի պարտադրանքով»։ Մենք ամեն ինչ անում ենք խուսափել լայնածավալ պատերազմից, լայնածավալ մարտական գործողություններից, և ես ազնիվ եմ եղել, ձեզ ցույց եմ տվել բոլոր նամակագրությունները այդ ժամանակ ռուսական կողմի և ադրբեջանական կողմի, և ձեզ ասել եմ, եթե դուք չեք նել, ձեր գործընկերները տեսել են, որ ռուսական կողմը պարտադրում էր մեզ, խաղապահ կողմը պարտադրում էր մեզ գնալ դրան։ Նիկոլ Փաշինյանը խոսեց նաև Բադրջանից։ Բադրջան հարցրեց, արցախցիները 150 միլիարդը ոնց են օգտագործել, որ աջապսանդալի հումք չունեն։ Չգիտեմ, արժե թե չարժե Փաշինյանին բացատրել, որ վառելիքի պակասով պայմանավորված անհնար է եղած բադրիջանները այլ բնակավայրեր հասցնել։ Երկրորդը՝ գյուղատնտեսական առումով շատ վատ տարի էր, կարկուտ, երաշտ և այլն։ Երրորդ՝ մինչ օրս գյուղատնտեսական աշխատանքները իրականացվում են ադրբեջանական կրակի տակ։ Հուլիսի 27-ին Արցախի պետնախարարը հայտնեց, որ նույն օրվանից թույլատրելի գնից բարձր գնով վաճառվող ապրանքը հարկադրաբար վերցվելու է և պետության կողմից սահմանված գնով իրացվելու է բնակչությանը։ Դե իրականում առանձնապես շատ ապրանք էլ չկա շուկայում։ Արցախի կառավարությունը այդպես էլ տեղեկություն չի տալիս տեղահանված ընտանիքների համար երկրորդային շուկայից գնված բնակարանների մասին։ Նման հարցում ուղարկել ենք պետնախարարին, նա էլ թե արցումը ճիշտ կլինի ուղարկել կադաստր։ Այս գերատեսչությունն էլ այդ տվյալները չտրամադրեց, բացատրելով, որ անձնական ու առևտրային գաղտնիք է։ Թեկուզ մենք հարցման մեջ նշել էինք, որ անձնական տվյալները կարող են քողարկվել տեղեկությունը տնօրինողի կողմից։ Անցած տարի նույնաբովանդակ հարցմանը մեզ պատասխանել էին, որ տեղահանված ընտանիքների համար Արցախի կառավարությունը երկրորդային շուկայից արդեն 82 բնակարան է ձեռք բերել։ Թե ինչ գնով է ձեռք բերվել և ումից, անցած անգամ էլ կառավարությունը այս հարցերին չպատասխանեց։ Հուլիսի 26-ին Հայաստանի կառավարությունը հումանիտար օգնությամբ բեռնված 19 մեքենա ուղարկեց Արցախ։ Նախապես հայտարարվել էր, որ հայկական կողմը բեռը կհասցնի Կորնիզոր, որտեղից նախատեսվում էր, որ ռուս խաղապաներն այն կտեղափոխեն Արցախ։ Օգնությունը տեղափոխող բեռնատար մեքենաները դեռ կանգնած են հայկական անցակետի մոտ։ Հունիսի 15-ից Ադրբեջանը Արցախը ամբողջովին շրջափակման մեջ է տողել, ոչ մի հումանիտար բեռ չի մտնում Արցախ։
Ադրբեջանի սահմանապահ ծառայության ներկայացուցիչները Արցախից Հայաստան բուժման նպատակով տեղափոխվող 68-ամյա Վագիվ Խաչատրյանին առևանգել են։ Սրա մասին այսօր հուլիսի 29-ին հայտնեց Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանը։ Ըստ Գեգամ Ստեփանյանի, հարազատներից, Կարմիր Խաչի ներկայացուցիչներից կամ ռուսական խաղապաներից որևէ մեկը առևանգված բուժառուի մոտ չէ։ Այս պահին Վագիվ Խաչատրյանի ճակատագիրը անհայտ է։ Դեպքի վերաբերյալ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը շարունակում է փաստեր հավաքագրել։